Եթե Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագիրը կնքվի, ապա չի կարելի բացառել մեր էներգետիկ նախագծերին հարևան երկրների մասնակցությունը։ Այս մասին ասել է էներգետիկայի նախարար Փարվիզ Խշաբազովը, մեկնաբանելով Ադրբեջանի էներգետիկ նախագծերին Հայաստանի մասնակցության հնարավորությունը։ Ադրբեջանը միշտ եղել է տարածաշրջանային համագործակցության նախաձեռնողը, նշել է նա։ Իշեցնեն, որ այս տարվա մարտին ռուսական գազի մատակարարումները Հայաստան ժամանակավորապես իրականացվել են Ադրբեջանի տարածքով։ Հուսիսային Կովկաս Անդրկովկաս գազատարի վերանորոգման հետ կապված Ռուսաստանից Հայաստան գազ մատակարարելու համար Վրաստանի տարածքով